Ազգային ժողովի արտաերտընտրությունների ընթացքին հետևում են նաև միջազգային դիտորդները։ 8 կազմակերպությունների 400-ից ավելի միջազգային դիտորդ այսօր շրջում է ընտրատեղամասերում։ Եվրոպայում անվտանգության և համագործակցության կազմակերպության դիտորդներն այս ընտրությունը համարում են կարևոր առաքելություն։ Կորոնավիրուսի բռնկումից հետո սա դիտորդական առաջին առաքելությունն է, որի շրջանակում ԵԱՀԿ-ն կարճաժամկետ դիտորդներ է գործուղել։ Արդեն այստեղ է շուրջ 200 կարճաժամկետ դիտորդ, և սա COVID-ից հետո աննախադեպ է։ ԵԱՀԿ դիտորդներն արդեն 1 ամիս է Հայաստանում են, հետևել են նախընտրական գործընթացին եւս։ Առայժմ չեն պատասխանում, արդյոք ընտրությունների ընթացքում արձանագրել են խախտումներ, վաղը կներկայացնեն իրենց նախնական դիտարկումները։ Հայաստանում է նաև ԱՊՀ-ի դիտորդական առաքելությունը, որի ղեկավար Նեմատովի խոսքով առայժմ խախտումներ չեն արձանագրել։ Մենք հետևել ենք սենյակը, հագեցածը եղել անհրաժեշտ բոլոր տեխնիկական միջոցներով։ Եղել է հսկիչ տեսախցիկ, նույնականացման հատուկ սարք, նաև աղբաման, այսինքն ամեն բան տեղում է եղել։ Նեմատովը նկատում է, ընտրողներն ակտիվ են, դեռ ժամը 8-ը չլրացած ընտրատեղամասի դուրն էին թակում, սակայն այն ժամանակին բացվեց։ Որ նախապատրաստենք վերջնական փաստաթուղթը, մեր դիտորդների գնահատականները նախապատրաստելու համար ստեղծել ենք համակարգող խորհուրդ։ Այն այսօր ժամը 9-ին կհավաքվի, կքննարկի դիտորդների տված կարծիքները։ Մենք կպատրաստենք ամբողջովին օբյեկտիվ փաստաթուղթ։ 9-ի 60-րդ ընտրատեղամասի հանձնաժողովի նախագահ Արամ Բաբայանի խոսքով, վաղ առավոտից ընտրողների կայուն հոսք է եղել։ Փորձում են հետևել հակահամաճարակային կանոններին, հորդորում դիմակ կրել, մարդկանց երբեմն խնդրում են դրսում սպասել, որ կուտակումներ չլինեն։ Անի Ավաքյան, Վան Ավաքյան, Լուրեր։